Երեկ տեղի ունեցավ «Խազեր» հայկական երաժշտական մրցանակաբաշխությունը։ Այս մրցանակաբաշխությունը երկար ժամանակ դեռ կքննարկվի համացանցի օգտատերերի, ինչպես նաև շատ հայ հայտնիների կողմից։ Հայ հայտնիներից շատերն այստեղ նոմինացված էին տարբեր անվանակարգերում, նրանցից ոմանք տուն գնացին մրցանակները ձեռքներին։ Այսպիսով, նաև ինստագրամյան հարթակում հրապարակումների տեսքով նրանք ներկայացնում էին կարմիր գորգի արարողությունը, մրցանակների հայտարարման պահը և այդպես շարունակ։ Սցենարիստ, հաղորդավարուհի Դիանա Գրիգորյանը, ով կարծես թե հյուրերի ցանկում չի եղել, ինչ-որ չափով սրտնեղել է և որոշել է այս մասին ակնարկ անել ինստագրամյան հարթակում։ Նա հրապարակել է ֆիլմից հատված, որը դիտում է կիրակի երեկոյան, ու գրել. «1001 շոուների փոխարեն»։ Այսպիսով նա ակնարկում է «Խազեր» մրցանակաբաշխությունը, այն շոուն, որը տեղի է ունեցել երեկ, և այդպիսով նաև ցույց տալիս իր նախընտրությունը։ Սվետա Մուկուչյանը հետևյալն է գրել. «Ես «Խազեր» մրցանակաբաշխությանը չմասնակցելու հստակ որոշում ունեմ, որի մասին ես և իմ թիմը բազմիցս հայտնել ենք կազմակերպիչներին թե՛ բանավոր, թե՛ գրավոր ձևով։ Ավելին, հստակեցրել ու պահանջել եմ, որ իմ անուն-ազգանունը չօգտագործվի որևէ անվանակարգում կամ դրան վերաբերող արշավներին։ Շարունակելու եմ աշխատել նվիրված ժողովրդին, իսկ գնահատականը ստանում եմ իմ լսարանից ու երկրպագուներից, որոնց հետ հարաբերություններն ամենաամուրն ու առողջն են արդեն տարիներ շարունակ»։ Երգչուհի Բրյունետը գրել է. «Բարև բոլորին, ուզում եմ հստակեցնել, ես այս տարի և այսուհետ չեմ մասնակցում ոչ մի մրցանակաբաշխության։ Իմ անունը հայտնվել է թեկնածուների ցանկում առանց իմ թույլտվության։ Միակ ճանաչումը, որը ինձ համար իսկապես կարևոր է, դա դուք եք, մարդիկ, ովքեր լսում են իմ երաժշտությունը, երգում այն և պահում իրենց սրտերում։ Դուք եք իմ իրական մրցանակը»։ Երգչուհի Սյուզաննան հետևյալն է գրել. «Որևէ պարտություն ինձ երբեք չի կոտրել, հնարավորինս հաղթահարել, պատվով ընդունել ու անցել եմ առաջ։ Շնորհավորում եմ կոլեգաներիս «Խազեր» մրցանակաբաշխության շորթլիստում ընդգրկվելու կապակցությամբ, այստեղ հարցը այլ է։ Հաշվի առնելով շատ նրբություններ, ինքս իմ նկատմամբ գտնվեցի ազնիվ և անցած տարի չներկայացրի հայտ, այս տարի շատերի հորդորով և կատարածս փոքրիկ աշխատանքով երկու անվանակարգում ներկայացնելով հայտ, որից միայն մեկինը ունեի շանսեր ընդգրկվելու, իմ պատկերացմամբ չանցա և ոչ մեկում։ Անշուշտ, այս ամենը գեղեցիկ է, լավ է, մոտիվացնող է, բայց դուք եք իմ ամենամեծ ուժը, սերն ու մոտիվացիան, շատ սիրելի հանդիսատես ու հեռուստադիտող։ Հետմահու չգնահատեք ինձ գերեզմանից ծաղիկներ դնելով ու հզոր անվանելով», գրել է Սյուզաննան։ Երգչուհի Սոնա Ռուբենյանն էլ հետևյալ արձագանքն է թողել. «Մարիին էի քնացնում, նոր վերադարձա Ինստագրամ։ Մի բան ասեմ, գնամ քնեմ։ Երգում եմ 5 տարեկանից իմ երկրում և իմ ժողովրդի համար, ում գնահատականն ու սերն ինձ համար ամենաարժեքավորն ու կարևորն են։ Ձեր սերն անգին է, ասել եմ ու կրկին կասեմ, և պատրաստ եմ նույն նվիրումով շարունակել իմ ճանապարհը։ Ի գիտություն բոլորի, ոչ անցյալ տարի, ոչ էլ այս տարի ես էլ ինքս ինձ չեմ նոմինացրել տարվա լավագույն երգչուհի անվանակարգում, ինչպես անցյալ տարի, այնպես էլ այս տարի։ Ես գիտեմ, որ դա արել են քվեարկության միջոցով լսողները, սիրողները և այն մարդիկ, ովքեր գնահատում են նշված ու շորթլիստ անցած արտիստների աշխատանքը»։ Արա Ղազարյանն էլ հանդես է եկել տեսաուղերձով այս ամենի վերաբերյալ, որը ներկայացնում ենք հաջորդիվ։ Գնալով թեժանում են կրքերը ազգային երաժշտական մրցանակաբաշխության հետ կապված, քիչ առաջ կարդացի Բրյունետի հայտարարությունը, չուշացրեց նաև հայտարարությունը Իվետա Մուկուչյանը, պրոդյուսեր Ռուբեն Մխիթարյանի գրառումը կարդացի, քիչ առաջ նաև կարդացի Սյուզաննա Մելքոնյանի գրառումը, շատ նեղված։ Ես ինքս հանդիսանում եմ մրցանակաբաշխություններից մեկի կազմակերպիչ և պրոդյուսերներից մեկն եմ։ Մրցանակաբաշխությունը կոչվում է Armenian Music Video Awards, տեսահոլովակների մրցանակաբաշխություն, որը ի դեպ մենք կազմակերպում ենք հեռավոր 2004 թվականից։ «Խազեր» մրցանակաբաշխության ձևաչափի հետ կապված ես առաջին օրվանից գլխավոր կազմակերպչի հետ հանդիպման ժամանակ իմ մտահոգությունը և կասկածները հայտնել եմ ու առաջին օրվանից կասկածի տակ եմ դրել նրա հաջող ընթացքը, քանզի Հայաստանը մի պադյեզդանի երկիր է և ունի մի բուռ շոու բիզնես։ Նման օրինակ մրցանակաբաշխությունների հիմնական նպատակը Հայաստանի նման փոքրիկ երկրներում պետք է լինի կոնսոլիդացիան, միավորելը, այլ ոչ թե տարանջատելն ու բաժանելը։ Եվ երբ դու հայտարարում ես, որ Օքսի Աբդալյանի տեսահոլովակին պետք է տաս մրցանակ, Դա դու չես անում, որովհետև այդպես ես դու մտածում կամ որովհետև Օքսին քո սրտի երգչուհին է։ Դա դու անում ես մի պարզ պատճառով, որովհետև Օքսի տեսահոլովակը հավաքել է միլիոնավոր դիտումներ YouTube-ում, կամ որքան էլ որ Դիլիթը մերժում է մասնակցությունը մեր մրցանակաբաշխությանը, այնուամենայնիվ մենք արդարացիորեն նրա տեսահոլովակին, Արամեի դուետին տալիս ենք մրցանակ, որովհետև դա մեր ճաշակով կամ մեր ուզելով կամ չուզելով չի, կա գրանցված փաստ, տեսահոլովակը ճանաչված է ու տեսահոլովակը սիրված է ու ունի միլիոնավոր դիտումներ։ Գալով խազեր մրցանակաբաշխությանը, առաջին իսկ օրվանից պարզ էր, որ այն պետք է ունենա խնդիրներ։ Գալով խազերին, այս տարի տարվա լավագույն երգչուհի անվանակարգում Բրունետին են ներգրավել, Իվետա Մուկուչյանին և Սոնա Ռուբենյանին։ Ասում են, որ երգչուհիները համաձայնություն չեն տվել և կազմակերպիչներն էլ ասում են, որ դա բազմաթիվ երկրպագուների պահանջով է եղել։ Հիմա այստեղ նոնսենս կա։ Եթե չկա Բրունետը, եթե չկա Իվետան, ուրեմն ավտոմատ պետք է Սոնան ստանա։ Մի կողմից էլ Սոնան կարող է դահլիճում լինի, բայց ստանա Իվետան կամ Բրունետը, որովհետև այդպես կքվեարկեն ակադեմիայի անդամները, ի դեպ ես եւս հանդիսանում եմ ակադեմիայի անդամներից մեկը եւ անցած տարի ակտիվորեն քվեարկել եմ։ Այս տարի եւս հերթական նոնսենսը կա, եւ այս տարի, չգիտես թե ինչու, Տաթև Ասատրյանին դրել են օրինակ քաղաքային ֆոլք բաժնում, կարծեմ էլի առանց հաշվի առնելու նրա կարծիքը, այն դեպքում երբ կարելի էր Տաթևին ներգրավել տարվա մասշտաբային միջոցառում կամ մենահամերգ նման անվանակարգում, ինչը այս տարի չեն արել։ Ես լինելով ջատագովը սիրուն, գեղեցիկ, լավ բաների եւ ոգևորված ելույթներ ունենալով խազերի օգտին անցած տարի, չեմ կարող չբարձրաձայնել այս տարվա արված նրանց կողմից էլի հերթական սխալները։ Ժողովուրդ, ի՞նչ է նշանակում Փարգին դնել տարվա հայտնություն անվանակարգում, չէ, մի հատ բացատրեք ինձ, հասկանամ։ Փարգը արդեն շուտով թոշակի պետք է գնա։ Ինչ հայտնության մասին է խոսքը։ Անցած տարի նույն բանը արեցիք Yellow Heart-ի հետ կապված, երբ վերջին 6-7 տարիների ընթացքում մենք նոր տարվա ռիլեր անում ենք բացառապես Yellow Heart-ի Ձմեռ պապ կամ Նոր տարի երգերի տակ։ Դուք տվեցիք Yellow Heart-ին անցած տարի տարվա հայտնություն։ Եվ լիքը մարդիկ ուղղակի չհասկացան, թե ինչու, ոնց հայտնվեց տարվա հայտնությունում Yellow Heart-ը։ Հիմա այս տարի Փարգին եք դրել եւ Սիմոնին։ Բացատրեք, արդյոք 2025 հաշվետու ժամանակաշրջանում տարվա ընթացքում հայտնվեց մեր կյանքում Փարգը կամ Սիմոնը։ Եթե այդպես է, ուրեմն դուք ճիշտ եք։ Պետք է փնտրել եւ գտնել ինչ-որ ձևաչափեր, ինչ-որ բաներ մտածել, որոնցով ունքը սարքելու փոխարեն չտաս ու աչքը չհանես։ Armenian Music Video Awards-ը կարծում եմ հենց այդ ֆորմուլաներից մեկն է գտել, եւ մենք մեր հատուկ մրցանակներով նույնպես որոշում ենք ներգրավել այնպիսի անունների, ովքեր չունեն միլիոնանոց տեսահոլովակներ, միլիոնանոց դիտումներ, սակայն արժանի են մրցանակ ստանալու համար։ Դրա համար ստեղծվում են հատուկ անվանակարգերը եւ հատուկ մրցանակները։ Օրինակ Նադեժդա Սարգսյանի անվան մրցանակ, որը անցած տարի ստացավ Մաշա Մնջոյանը, օրինակ Շարլ Ազնավուրի անվան հատուկ մրցանակ, որը ստացավ Սյուզաննա Մելքոնյանը, եւ մեծարման մրցանակներ եւ այդպես շարունակ։ Այսինքն նպատակը նման օրինակ մրցանակաբաշխությունների եւ մեծ միջոցառումների պետք է լինի միավորելը եւ տոն պարգևելը երգիչ երգչուհիների, ովքեր ուզում են այդ տոնը, ուզում են այդ red carpet-ը, ուզում են գան եւ իրենց լավ զգան, ինչպես ամերիկյան աստղերն են։ Մենք չունենք Միացյալ Նահանգների կամ Մեծ Բրիտանիայի նման հզոր փոփ մշակույթ։ Մենք չենք թելադրում աշխարհին մեր մշակույթը։ Մենք փոքրիկ երկիր ենք, փոքրիկ շոու բիզնեսով։ Եւ անել բաներ եւ ոտք մեկնել նմանօրինակ երկրների հետ, դա մեղմ ասած խեղկատակություն է։ Ժողովրդական խոսք կա՝ ոտքդ վերմակիդ գորա մեկնի։ Պետք է դա հասկանալ եւ պետք է նաեւ հասկանալ, որ չի գալու այն օրը, որ հայկական շոու բիզնեսի 5 անուններ համաձայնեն իրենց անունները ներգրավել տարվա երգչի կամ երգչուհու անվանակարգում եւ դա լինի արդեն մասնակցությունը եւ արդեն նոմինացված լինելը լինի նրանց համար հաղթանակի զգացողություն։ Ժողովուրդ, չի լինելու։ Դրա համար նորից եմ կրկնում, փոխեք ձևաչափը։ Սիրուն բան եք արել անցած տարի, փորձեք այդ սիրուն բանը պահել։ Վերջում մի բան էլ ասեմ, զուտ սուբյեկտիվ եւ գնամ կպնեմ գործերից։ Անցած տարի ես օրինակ խազեր մրցանակաբաշխության ղեկավարությանը հրավիրել էի Armenian Music Video Awards-ին։ Ելույթ ենք ունեցել եւ հանդես ենք եկել շնորհավորական տեքստերով մեր Instagram-յան էջում։ Ամեն կերպ փորձել ենք քաջալերել նրանց, որը պետքա որ լիներ փոխադարձ։ Այդ հայաստանյան, կներեք արտահայտությանը, գոնորը, որ մենք ամեն ինչ գիտենք եւ մենք ենք կերտողը մշակույթի, որ թոթափեք ձեր ուսերից, դուք արդեն էլ կերտողը չեք։ Կերտողը ցանկացած մարդ է, ով գլուխը կախ իր գործն է անում։ Օրինակ, ինչու դա պետքա չլիներ փոխադարձ, եւ դեկտեմբերին ես եւ մեր կազմակերպիչները որևէ խոսք շնորհավորանքի չլսեցինք մեր մասին, մեր կոլեգաներից ազգային երաժշտական մրցանակաբաշխության։ Մի տեսակ միակողմանի է ստացվում, իսկ երբ միակողմանի է, դա տհաճ է։ Ու ամենավերջում էլ մի բան ասեմ, ժողովուրդ, երբ որ մենք ոտք ենք մեկնում Գրեմիների հետ կամ Էմիների կամ Օսկարների կամ մնացած մրցանակաբաշխությունների հետ, եկեք չմոռանանք, որ դրանց հետևում կանգնած են union-ները, միությունները, արհմիությունները, ովքեր կանգնած են պատի նման հզոր, կանգնած են արտիստների եւ այդ ոլորտում աշխատողների թիկունքում, ովքեր տեր են կանգնում այդ արտիստներին, պաշտպանում են նրանց իրավունքները, դա միայն արձանիկ տալու մասին չի, ասենք մի հատ ինչ որ պլաստմասսայից արձանիկ կամ ինչ որ սիրուն արձանիկ հեղինակային այս դեպքում արձանիկ տալու մասին չեն այդ մրցանակաբաշխությունները, դրանք շատ խորքային են, դրանք շատ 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 պարտավորեցնող են, ու էլի եմ կրկնում, եթե մենք ինչ որ մի բան պետք է անենք, պետք է գտնենք ձևաչափ, որպեսզի մարդկանց օրը տոն սարքենք, այդ արտիստներին լավ լավ հույզեր, լավ հույսեր տանք, ելույթ ունենալու հնարավորություն տանք սիրուն։ Սրա մասին է ամբողջը։